Բարև ձեզ։ TV1 ստուդիայում շարունակում ենք հետևել կարևորագույն քաղաքական իրադարձություններին։ Ես Նվարդ Մելիքյանն եմ։ Այսօր մեր ստուդիայում հյուրընկալել ենք դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ քաղաքագետ Սուրեն Սուրենյանցին։ Բարև ձեզ, պարոն Սուրենյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Պարոն Սուրենյան, այս օրերին Երևանի կենտրոնը պարալիզացված է, ինչպես սիրում են ասել ընդդիմադիր առաջնորդները, իսկ քաղաքական իմաստով կարելի ասել ոչինչ չի կատարվում։ Ինչ գնահատական ունեք դուք կատարվողին եւ իշխանության ворթեգրած մոտեցմանը նրանց շարժման նկատմամբ։ Երևանի կենտրոնը ոչ թե պարալիզացված է, այլ խցանված է։ Պատահում է, չէ՞, որ ջրատար գծեր են խցանվում, տարբեր այսպիսի երևույթներ, խցանված է կենտրոնը, որովհետեւ հիմնականում Ռոբերտ Քոչյանի շուրջ համախմբված հայդատականությունը դրոշ դարձրած պետականության զրո զգացում ունեցող քաղաքական ուժեր որոշել են զրո քաղաքական բովանդակությամբ ուրա հայրենասիրական կամ ավելի ճիշտ կլինի ասել պսևդո հայրենասիրական կարգախոսներով առաջ քաշել շատ արհեստական երկու թեզեր։ Եթե անդրադառնանք ընդդիմության թեզերին, մեկը պրիմիտիվ հակաթուրքականությունն է, պրիմիտիվ, որից նույնիսկ ռասիզմի դրսևորման հոտ է գալիս, որովհետև դժվար է պատկերացնել, որ 30 տարի պետականություն ունեցող հասարակությունը կարող է ծնել կամ հանդուրժել քաղաքական ուժերի, որոնք քաղաքական հանրային կոնսոլիդացիայի ապահովման այլ միջոց չունեն, քան է պրիմիտիվ հակառասիզմը։ Էկ ռասիզմը կներեք, հակաթրքականությունը։ Սա շատ տխուր երևույթ է, սա բնորոշ է պետականություն չունեցող հասարակությունների։ Մյուսը ռևանշիզմն է, որտեվ գիտեք, միջև խորհրդարանական արտահերտ ընտրությունները ես էլ խիստ անհրաժեշտ եմ համարել, որպեսզի պատերազմում պարտված իշխանությունը հեռանա։ Ու անհրաժեշտ են համարել բոլորը, որտեվ իսկապես լավ չի, որ պարտությունից հետո իշխանությունը մնում է նույնը։ Բայց ես մարդ եմ, որ անկախ նրանից դուր են գալիս ինձ ընտրությունների արդյունքները, թե դուր չեն գալիս, պարտավոր եմ հաշվի նստել արտահերտ ընտրությունների, միանգամայն օրինական ընտրությունների արդյունքների հետ։ Հակառակ պարագայում ես ինձ պետք է դնեմ հանրային տրամադրությունների լուսանցքում կամ չպետք է զբաղվեմ քաղաքականությամբ։ Հասարակության կամ արտահայտությունից հետո միանգամայն այլ իրավիճակ է ստեղծվել երկրում։ Դարձյալ ես, մեր կուսակցությունը մնում ենք գործող իշխանության ընդդիմադիր, բայց այլևս ժամանակավրեպ է կամ հակաքաղաքական է ամեն առիթով հնչեցնել այդ իշխանության հրաժարականի պահանջ, որ դա առաջին հերթին կնշանակի ընդդիմանալ հանրային տրամադրություններին։ Հիմա մեր տիպի կուսակցությունների խնդիրն է պատրաստվել հաջորդ ընտրություններին, ապացուցել, որ գործող իշխանությունից ավելի լավն ենք։ Բայց դա առաջին հերթին վերաբերում էր խորհրդարանական ընդդիմությանը։ Բայց խորհրդարանական ընդդիմությունը անգամ արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրակարգ առաջ չի քաշում։ Մարդիկ ուզում են իշխանություն, բայց ընդդիմությունը գիտեն, որ ընտրությունները որևէ շանս չունեն։ Նրանք գալիս են հենց ներքին իրենց օրակարգին, որ ունեն ռևանշիզմը։ Այսինքն, երբ որ քաղաքական ուժը այս շատ տրամաբանական կլներ, այո, ասեին, որ քանի որ Արցախի հարցում ձեր նախընտրական խոստումից շեղվել եք, օրինակ, պահանջում ենք նոր ընտրություններ արտահերթ։ Բայց նրանք չեն պահանջում, նրանք ասում են՝ մեզ տվեք իշխանությունը, մենք կարողա որոշենք ժամանակավոր կառավարություն ձևավորելու 2 տարի հետո, կհապոշմանենք, դա էլ չանենք, նշանակենք ընտրություններ։ Սա է աբսուրդը։ Խորհրդարանական կառավարման համակարգերում չեք գտնի ընդդիմադիր որևէ ուժ, որ պահանջում է վարչապետի հրաժարական, որովհետև միևնույնն է, եթե գործող վարչապետը նույնիսկ հրաժարական տվեց, խորհրդարանական մոդելում ըստ ձայների համամասնության վարչապետ դառնալու է ԿՊ-ից մեկ այլ գործիչ, այսինքն իշխանապողություն տեղի չի ունենալու։ Խորհրդարանական ընտրություններում համակարգերում ընդդիմությունը ֆորս մաժորային իրավիճակներում դնում է արտահերտ ընտրությունների պահանջ։ Իրենք այդ պահանջը չեն դնում։ Իրենք ասում են՝ մեզ տվեք իշխանությունը, մեզ հայուգենական մեր քաղաքական կրեդոյով մենք ենք որոշում ովքեր են հայերը եւ ովքեր են հայ, բայց այնքան էլ հայ չեն։
Իմոտ մեկ-մեկ տպավորություն է, որ Ֆրանսիայի հրապարակում ստեղծված է գենետիկ լաբորատորիա, որ ունի գլխավոր վարիչ Իշխան Սաղաթելյանի դեմքով և ավելի փոքր բուժանձնակազ, որոնք որոշում են մեզանից ովքեր են հայեր, ովքեր ոչ, կամ որ երգերը պիտի լսենք, ինչն է ազգայինը, որն է ապազգայինը. Այսպիսի շանս, որ նրանց տվել էր Նիկոլ Փաշինյանը իր հայտի խորհրդարանական ելույթով, որտեղ կային անհաջող ձևակերպումներ, ենթադրենք նշաձողի չեսման մասին, Բրյուսելի գործընթացում կամ բազմաթիվ վտանգներ, նորմալ ընդդիմությունը այդ նվերներից ինչպես կօգտվեր. Իրենք կարող էին այնպիսի գրագետ քաղաքական շարժում գեներացնել, որ ուղղակի իշխանությունը չունենար հակաարգումենտներ, բայց իրենք նպատակադիր են վիժեցնել հայ-թուրքական և հայ-ադրբեջանական դիալոգը, որտեղ իրենց 7 կետը դրա մասին է, անկախ նրանից իրենք ինչպիսի փաթեթավորմամբ կներկայացնեն այդ, ինչեր կասեն, պարզ չի, որ հիմա եթե հայկական կողմը նախապայմաններ է դնում, դիալոգը չսկսած կամ դիալոգի մեկնարկին, հաղթած Ադրբեջանը որևէ կերպ չի նստելու բանակցությունների սեղանին. Ով է ուզում պայմանավորվածությունների խախտում? Ադրբեջանը, որտեղ մի շարք խնդիրներ, որ ուզում է լուծել, առայժմ չի հաջողվել, բնականաբար նա չի ուզում այս պահին խաղաղության դիալոգ, անկախ նրանից ինչ է խոսում։ Լավ, որն է քաղաքագիտական հիմնավորումը, Հայաստանի Հանրապետության շահերից բխում է, թե հակասում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը։ Հայաստանի տիպի երկրում, սա միջև պատերազմ եմ ես ասել, առնվազն 2002 թվականից ես սա պնդում եմ, ինչ որ հիմա կասեմ, երբեք Հայաստանի Հանրապետության բանակը, խորին հարգանք իհարկե բանակի և մեր զինված ուժերի հանդեպ, չի կարող լինել Հայաստանի Հանրապետության անվտանգության հիմնական երաշխավորը, որտեղ մեր պոտենցիալ թշնամի երկրներից մեկի բնակչությունը 90 միլիոն է, բանակը 750 000 է, խոսքս Թուրքիայի մասին է, օբյեկտիվորեն մեր բանակը ինչքան էլ պրոֆեսիոնալ լինի, ինչքան էլ մարտական ոգին բարձր լինել, չի կարող լինել մեր անվտանգության գլխավոր երաշխիքը։ Հայաստանի Հանրապետության անվտանգության հիմնական երաշխիքը հարևան երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատումն է, բոլոր 4 հարևան երկրների հետ, խոսքս նաև Թուրքիայի ու Ադրբեջանի մասին է։ Այլ խնդիրը, որ ես ճիշտ այնպես, ինչպես մերժում եմ ոչ մի թիզականությունը, ինձ համար նույն կերպ խորթ է առանց բայցերի խաղաղությունը, դա այն է, որ գնում ես խաղաղության գործընթացի առանց սեփական օրակարգի, այո, պետք է հարևան երկրների հետ դիալոգ, այդ դիալոգում դու պիտի ունենաս սեփական օրակարգը, որը իրատեսական լինի բխի քաղաքական ռեալությունից, առաջնորդվես այն գիտակցությամբ, որ պետությունը ոչ թե պատմական արդարության վերականգնման ինստիտուտ է, այլ մի ինստիտուտ է, որի գլխավոր խնդիրը իր քաղաքացիների անվտանգության և բարեկեցության ապահովումն է։ Եթե պետությունը չի ապահովում իր քաղաքացիների բարեկեցությունն ու անվտանգությունը, այդ պետությունը մեծ իմաստով կենսունակ լինել չի կարող։ Պետությունն է քաղաքացու համար ոչ թե հակառակը։ Տարիների արկածախնդրության պատճառով հակամարտությունը սառեցնելու, հիշում եք, այդ ստատուս քվոն ամրագրելու, այդ պորոտախոսության, երբ Ադրբեջանը զինվում էր, մեր իշխանական էլիտան տներ էր կառուցում արտերկրում, Ռոբերտ Քոչյանի ներդրած համակարգային կոռուպցիայի, Ղարաբաղը շահարկելով ընտրությունները զանգվածաբար կեղծելու, այս բոլորը հանգեցրեց, դրան գումարվեց նաև Նիկոլ Փաշինյանի սխալները, որը շարունակեց նույն ստատուս քվոն շարունակելու քաղաքականությունը մինչև պատերազմը, ստացանք իսկական ավեր երկրի 97 թվականից հետո մինչև պատերազմը, ղեկավարների արկածախնդիր քաղաքականության գինը դարձան հազարավոր
լուսավոր տաները իրենց նահատակությամբ։ Իշխանությունը պարտավոր է ցանկացած իշխանություն վարել այնպիսի քաղաքականություն, որ մի կողմից չվտանգվեն ազգային պետական շահերը, այսինքն զիջումներ չանենք մեր ինքնիշխանության, տարածքային ամբողջականության հաշվին, մյուս կողմից առաջնահերթ կերպով ապահովեն անվտանգ և բարեկեցիկ լինելու քաղաքացիների իրավունքները։ Եվ մեկ կարևոր արձանագրում. Մենք պետք է մեկընդմիշտ իմանանք, որ Արցախը, ինչքան էլ մեր համար այդ խնդիրը շատ կարևոր խնդիր է և բոլորիս ուզող թիվ մեկ խնդիրն է, չի կարող լինել Հայաստանի Հանրապետության գոյության միակ իմաստը։ Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի լայն ու կարևոր օրակարգ ունի, քան միայն Արցախի խնդիր սպասարկելը։ Իսկ Սփյուռքը նույնիսկ Արցախի խնդիր չի սպասարկում, սպասարկում է բացառապես և միայն ցեղասպանության ճանաչման խնդիր, իսկ հայտնի կուսակցությունը, որի նախկին անդամները, չնայած այդ կուսակցությունը նախկին անդամ կարծես չի լինում, խորհրդարանի դալիճում մի անգամ գնդակահարել են երկրի ընտրյալ ղեկավարների, Նաիրի Հունանյանի և մյուս ոչրագործների մասին է խոսքը, տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ հայ դատի վրա կայացրել է քաղաքական գրդոն։ Այդ թե ինչից են նրանք անհանգստացնում, կարգավորվի հայ թուրքական հարաբերությունները, դաշնակցությունը ինչպես իրենց Փառապանց ղեկավարներից մեկն էր ասել, այլևս անելիք չի ունենա, դերևս 100 տարի առաջ էր, չի ասվել այդ բառը։ Իշխանությունը ինչպես է արձագանքում, ճիշտ ասած իշխանության կեցվածքն էլ իմ համար հասկանալի չէ։ Մինչև իշխանության կեցվածքին անդրադառնալը հայ դատի և հայ թուրքական հարաբերությունների կարգավորման մասով ձեր ձևակերպումները առավել քան հստակ և ամբողջական էին։ Կցանկանայի Արցախի հարցին առավել մանրամասն անդրադառնանք, որովհետև ձեր դիրքորոշումը խիստ արմատական և տարբերվող է այս հարցում։ Ինչ ասել է, Արցախի հարցը Հայաստանի Հանրապետության սպասարկելիք միակ հարցը չէ եւ այդ դեպքում միակ առաքելությունը չի մեր պետության։ Միակ առաքելությունը չէ եւ այդ դեպքում ինչպես եք տեսնում դուք այս հիմնախնդրի լուծումը։ Անկեղծ ասեմ, ես պարզ է չէ, որ նոյեմբերի 9-ի պարտությունից հետո Հայաստանի մանևրի հնարավորությունները շատ սահմանափակ են։ Պարզ է չէ, որ մենք կորցրել ենք Արցախի անվտանգության երաշխավորը լինելու կարգավիճակ։ Արցախը իր մի հատվածով գտնվում է ռուսական վերահսկողության տակ, մյուս հատվածները պատմական Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի գտնվում են ադրբեջանական վերահսկողության ներքո, եւ հիմա ցավոք սրտի ղեկավար կլինի, հիմա չքնարկենք, հա, պատերազմի մեղավորների հարցը, բան, որովհետեւ այդ մասին ենքան է խոսվել, որ չեմ ուզում անթատ կրկնության ցիկլի մեջ լինենք։ Ով է լինի Հայաստանի ղեկավարը այսօր, Նիկոլ Փաշինյանը, Իշխան Սաղաթելյանը, թե Սուրեն Սուրենյանցը, չի կարող բերել Արցախի խնդրի մի լուծում, որը դուրս կլինի նոյեմբերի 9-ի փաստաթղթի տրամաբանությունից, ցավոք սրտի։ Սա է ռեալ պոլիտիկը։ Իրականության դեմ ոչինչ անել չես կարող։ Հիմա մեր կուսակցության մոտեցումը, ես անկեղծորեն ասեմ, հիմա կա երկու հարթակ, մրցակցային հարթակներ են, որ միջնորդական, մեկը Բրյուսելի գործընթացն է, մյուսը Մոսկովյան։ Բրյուսելի գործընթացի մեջ ես տեսնում եմ քոարկված ռիսկեր, շատ անկեղծ կլինեմ, իմ մոտ տպավորություն է նախ, որ Հայաստանին անուղակիորեն ճամբարափոխության առաջարկ է արվում աշխարհաքաղաքական, ինչը շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար, ասեմ ինչի։ Այդ ճամբարափոխության ակնարկի հիմքում դրված է մի սխալ, գիտականորեն սխալ կանխավարկած, առայն որ Ռուսաստանի Դաշնությունը ֆիասկոյով է ավարտելու ուկրաինական պատերազմը։ Ռուսաստանի Դաշնությունը ուկրաինական պատերազմը ֆիասկոյով չի ավարտելու։ Նույն արևմուտքն էլ հակված չէ իրադարձությունների, նման զարգացմանը պատահական չէ, որ ամերիկյան արդի դիվանագիտության հայրերից մեկը, Քիսինջերը, հայտնի առաջարկ կարեց Ուկրաինային, որը ենթադրում էր խաղաղություն որոշակի տարածքների օտարման դիմաց։ Ակնհայտորեն միջևկային այնպիսի գերտերություն, ինչպիսին է Ռուսաստանը, որի աշխարհահասկային համակրությունը չի հաստատ։ Բայց ես ռեալ պոլիտիկից եմ դուրս գալի, մեր դաշտակիցն է նաև
real politicii, ielnelor miciucaien gherteruține. Ce caroh nu va sta sfas durs ca la aici campanie aici? Ail hântire vor strag de gheaca în mărța actuțean meș, taline reto, la caroh și-a tankatut să-i la isorvaia campanie aici. Bați da, hosa actuțean alt tema e, ail se ridică a caghetner drama sunt hosa. Izes arzana grumen vor, ai spaterasme verceana lui e mi status quoiov, vor ci hatarelu, Rusastani azdețuțin, harafain, Kovkasu. Izdan și anacume, Evramiuțină vor avea gorțun de la Qatarul, ci care o analu unenal, Lernai Harabaghi Hintri, moderatorul Harțu. Să ai mai înțamar mi-a nășanache. Ai de cum ince în canelul rus, asta nu e moderatorul țean. Yes, ima bața trem. Rusa ca moderatorul țean, hanga mancterii beru, merhama respain, avelină pasta vore, ima eli real politicii zielnelov. Tesec, europații care arăcear cum en, poate tai în luțum tal, hai adărbegeanacan bolor hântirnerii. Asta închide că arăcear cum en, mi poate ti meci, luțel, Naiv lernai Qarabaghi karkavichaki hartsa. Hima Evramiutyan nerkayatsutyun, yerfor mi khani or arach hatuk banagnatsin Klarin azatutyan hraparakum harts tvetsin te rusakan khagapaneri mandatits heto inch klini, na asets huys unen 3 tarum bolor hartsere klutsvet. Iskin 3 tari heto aylevs khagapaneri anrajeshtutyun chilni. Tsayntsen chambaraphokhutyan khovarkvats mesishnerits mekne. Mes zern tu chi ais pahin, lernayin hay-adrbejanakan haraberutyunneri hamaparpak karkavoruma, vori mesh nerarvas klini nayev lernayin Qarabaghi hartsa, vortev ais pahin hents khnarketsink lernayin Qarabaghi karkavichaki harts, stanalu enk ambarenapast lutsum. Ais pahin Zero dașnakiți unenk, lernain Qarabaghi ancahuțean harțu. Miștel dașnakiți nercenk unețel, baiți ai spahin, meng pozicelu voreve banciunek. Gone micev pateraz munenk en iot șergean nere pozicelu. Iete hankarts, tășbahtuțum patahi, evașhari bolor, ujaink entron nere, can consolidați fas dircoroșman. Vor Qarabaghi karkavichaki harce hents hima petk e angutsalutsvi. Hayastani voreve ghekavarutyun chi karogh Qarabaghin phrkel ait herranekarits. Yete bolor ujayin kentronere gan ayn konsensusin, vor petk e Qarabaghi karkavichaki harce hents hima lutsvi. Vortev Adrbejanits stanalu unen bavakanin shat baner, energetik anvtangutsyan hartsum, kommunikatsion, logistik, Irani harevanutyun, ail khntirner, hima chem uzum shat tsavalvenk et hartseri shurj. Hayastane grete talu vochish chuni. Bats aystegh mi shat karevor husadrogh hangamank ka. Da Rusastani dirkoroshumn e. Ete nakatelek Rusastana asum e vor Lernayin Qarabaghi karkavichaki lutsuma petk e thoghenk hetoin. Iarke sa haykakan sirun ashkeri hamar chi asvum. Sa asvum e nra hamar vorpisi hnaravorinas Երկարատև լինի ռուսական խաղապահ առաքելության ներկայացումը Ղարաբաղում, որտեղ եթե լուծվում է խնդիրը, առաքելության բովանդակային իմաստը, ֆունկցիոնալությունը դրվում է կասկածի տակ։ Հետևաբար ռուսական դիրքորոշումը շատ ավելի մոտ է այս պահին հայկական շահերին։ Ինչ է ենթադրում դա։ Ես պատկերացնում եմ խաղաղության դիալոգը 3 փուլից։ Առաջին փուլում կարգավորում են բոլոր այն խնդիրները, որոնք վիճահարույց չեն. Դելիմիտացիա, դեմարկացիա կամ վեճեր, բայց այդ վեճերում կարծում եմ հայկական դիվանագիտությունը կարող է հասնել, օրինակ դրա, որ անգլավների աշխ չքնարկվի. Դելիմիտացիա, դեմարկացիա առաջին փուլում կոմունիկացիաների ապա շրջափակում, երկրորդ փուլում կնքվում է խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այդ խաղաղության պայմանագրով կարգավորվում են բոլոր հարցերը եւ կետ է լինում խաղաղության պայմանագրում, որ կողմերը պարտավորվում են քննարկել Լեռնային Ղարաբաղի խնդիրը, սկսել դրա քննարկումները։ Երրորդ փուլում, երբ որ արդեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձևավորված կլինեն վստահության որոշակի ինստիտուտներ, քննարկվում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Գիտեք, կարող է տարիներ անց ռեգիոնալ ինտեգրացիան այնպիսի մակարդակի վրա լինի, հուսանք, վերջը այրունոտ Եվրոպան
հասավ չէ ինտեգրացիայի այնպիսի մակարդակի, երբ որ Լոթարինգիայի տարածքային պատկանելությունը դարձավ երկրորդական, որը տասնամյակների արյունոտ բախումների առիթ էր Գերմանիայի ու Ֆրանսիայի միջև։ Գուցե մեր մոտ էլ տարիների ընթացքում ձևավորվի այնպիսի վստահության միջավայր, որ Ղարաբաղի հարցը տարիներ հետո ավելի հեշտ լուծվի։ Ի վերջո հայերը, ադրբեջանցիները եւ թուրքերը գենետիկ անհամատեղելիություն չունեն։ Դա Ռոբերտ Քոչյանի հիմար թեզն է։ Մենք ունենք քաղաքական հակասություններ։ Երբ որ քաղաքական խնդիրները կլուծվեն, ես հավատում եմ, որ գալու է մի ժամանակ, երբ որ արժանապատիվ խաղաղության հիմքով, բայց արժանապատիվ խաղաղության հիմքով Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը, Իրանը, Թուրքիան կարող են ոչ միայն համակեցվել որպես հարևաններ, այլ միասնական ռեգիոնալ ծրագրեր իրականացնել։ Իսկ ո՞րն է եղել Ռոբերտ Քոչարյանի մոտիվը այդ թեզը շրջանառության մեջ դնելու եւ դրա վրա քաղաքականություն պարալիզացնելու համար։ Իշխանատենչության մոլուցքը։ Ղարաբաղում նա ամեն գնով փորձեց իշխանությունը խլել, հիշում եք, տեղի ունեցավ հայտնի սպանություն, որի հանգամանքները միջև հիմա բացահայտված չեն, խոսքս Արթուր Մկրտչյանի սպանության մասին է, իմիջիալոս դաշնակցական Արթուր Մկրտչյանի, դաշնակցությունը մի սիրել է իր ընկերների այրան վրա առևտուր անել եւ իշխանության մեջ մեծացնել իր դերակատարությունը, Պողոս Պողոսյանի սպանությունը հիշում եք, որ հոխորտացին ընդդիմացան, հետո կոալիցիան կառավարությունում մեկ նախարարով ավելացավ իրենց հաստիկների թիվը եւ Պողոս Պողոսյանին էլ մոռացան։ Գավառամիտ պատկերացումները։ Ռոբերտ Քոչյանը, չմոռանանք, որ շատ վտանգավոր միքս է արժեքային, պարտկոմի եւ հայդատականության միքս է այդ մարդը։ Պատկերացնեք, ինչ դաժան երկու արժեքային բաղադրիչների կրող է այս մարդը։ Բայց այսօր իր կողմնակիցները պնդում են, որ այնուամենայնիվ նա կարողացել է պահել Արցախը։ Ինչն է պահել, ուրեմն նա 1998 թվականին Հայաստանում իրականացրել է պալատական հեղաշրջում, իշխանությունից հեռացրել է արժանապատիվ խաղաղության օրակարգի կրող նախագահին, խոստացել է 8000 քառակուսի կիլոմետրանոց անկախ Արցախ, ուղիղ 6 ամիս հետո պալատական հեղաշրջումից, ուղիղ 6 ամիս հետո խնդրել է Մոսկվային, որպիսի Ադրբեջանի հետ քննարկի ընդհանուր պետության կարգավորման փաթեթ։ Սա այն բացառիկ փաթեթներից է, որ միանգամից Արցախը թողնվում էր Ադրբեջանի կազմում։ Սա է Ռոբերտ Քոչյանի խոսքի եւ գործի կոնտրաստը։ Ռոբերտ Քոչյանին ենք պարտական Արցախը բանակցությունների սեղանից դուրս թողնելու համար։ Հենց այդ ընդհանուր պետության կոնցեպցիայով տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի խնդրի արմատական ձևախեղում։ Արմատական ձևախեղում եւ ինքնորոշման եւ իրավունքի հարցից Լեռնային Ղարաբաղի խնդիրը դարձավ տարածքային վեճ։ Դրա համար հետո ադրբեջանցի գայթակղեցին Ռոբերտ Քոչյանի եւ նրան երկրորդ մոլորությանը տարան ընդհանուր պետությունից հետո։ Ասացին, եթե ուզում ես Ղարաբաղի անկախություն, դա կարող է տեղի ունենալ Մեղրի հետ փոխանակման գնով, այսինքն տարածքների փոխանակման սկզբունքով։ Այդպես ծնվեց QST տխրահարճակ փաստաթուղթը, որը բարեբախտաբար վիճեցվեց, որտեղ վերջին պահին Ալիևին դա էլ քիչ թվաց։ Ոչ մեր կողմից։ Այո, բարեբախտաբար ավակ Ալիևի կողմից վիճեցվեց, բայց ուշագրություններ կան Վաֆա Գուլիզադեի, բոլորս գիտենք, որ այդ վիճեցման հարցում շատ ակտիվ դեր է խաղացել գործող նախագահը Ադրբեջանը, այսինքն հոր վրա նա է ազդել, որ այդ ծրագրին չգնա, բայց Մեղրի մասին միջև հիմա չեն մոռացել ադրբեջանցիները Ռոբերտ Քոչյանի թեթև ձեռքով։ Դա որն է մեր երկիրը 10 տարի եւ ավել ժամանակ ղեկավարած առաջնորդի քաղաքական կարգի։ 20 տարի են երկիրը ղեկավարել։ Իհարկե ես այնքան ցինիկ չեմ գտնվի, որ նույն հարթության վրա դնեմ Ռոբերտ Քոչյանին ու Սերժ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանը այնուամենայնիվ վախվորած, մի քիչ թույլ փորձեր արել է, թե այդ թուրքական հարաբերությունները կարգավորելու, թե Կազանում փորձեց 2011 թվականին Լեռնային Ղարաբաղի խնդրի բավականին
հաջողված տարբերակի շուրջ քննարկել։ Գիտեք, սովորական բլեֆն է եղել 20 տարիների քաղաքականության իմաստը՝ պահպանել ստատուս քվոն, ներսում ներկայանալ որպես հայրենասերներ, իսկ դրսում անթադ բանակցել տարբերակների շուրջ, երբ որ հայկական օրակարգը անթադ անկում է ապրել, Արցախի անկախության անվերապահ հեռանկար չի եղել կարգավորման որևէ փաթեթում։ Ուղղակի Արցախը ստացել է սուբյեկտանության հնարավորություններ, որը կարող էր բերել անկախություն։ Այսինքն, այդ ոչ մի թիզականությունն ու ստատուս քվոյի պահպանումը, որ երկրի ներքին լսարանի համար արվել է, եւ բանակցային տրամաբանությունը ամենևին էլ ներդաշնակ չեն եղել։ Արցախը դուրս մնաց բանակցային գործընթացից, դիսբալանս առաջացավ Հայաստանի եւ Ադրբեջանի զարգացումների միջև։ Էլ չեմ ասում այն մասին, որ Ռոբերտ Քոչյանը նաեւ ձեռքի հետ նպաստեց Արցախի հայաթափմանը, իր հետ Երևան քարշ տալով Արցախի պայմանական կամ չակերտավոր ասած էլիտային, իր հետ Հայաստանը, որ եկավ, հիշում եք, չէ, նշանակման կարևոր չափանիշ էր դարձել կադրային նշանակման Ղարաբաղցի լինելը, հատկապես Ռոբերտ Քոչյանի իշխանության տարիներին։ Այս ամեն ինչը անպաշտպան թուլացված թողեց Արցախը, զինված ուժերում բարեփոխումներ չեղան, ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունից հետո տրվեց պատրանքների, նրան էլ թված, որ հայկական ժողովրդավարության բրենդը այնպիսի գին ունի, որ հանուն դրա համաշխարհային հանրությունը կզսպի Ալիևի ախորժակը։ Նման չէր կարող տեղի ունենալ, աշխարհակաղակականությունը ռեժիմների հատկանիշներով չի որոշվում։ Այլապես Սաուդյան Արաբիան ու Արաբական Միացյալ Էմիրությունները իրենց ավտոկրատ ռեժիմներով չէին լինի Միացյալ Նահանգների Մերձավոր Արևելյան հիմնական դաշնակիցները։ Ի վերջո ինչ ունենք այսօր՝ փողոցում պայքարող ընդդիմություն, որի քաղաքական առաջնորդները լայն իմաստով չեն խորշում Հայաստանի ապագան տեսնել, այս պահին էլ Միութենական պետության կազմի հեռանկարում, և ունենք իշխանություն, ով ստանալով ժողովրդի մանդատը փորձում է խաղաղության օրակարգ բերել և կարգավորել հայ-թուրքական հարաբերությունները։ Միանշանակ նաև ունենք հանրային արձագանք կատարվող զուգահեռ երկու գործընթացներին։ Ինչն է խանգարում իշխանությանը մեկընդմիշտ լուծել փողոցում պայքարող ընդդիմության հարցը քաղաքական ճանապարհով։ Երեք տարբերակ կա, որով իշխանությունը կարող է փողոցի հարցը լուծել։ Առաջին տարբերակը դա քաղաքական դիալոգներ, ինչը այս լարումների սկզբում առաջարկում էր Տեր Պետրոսյանը։ Քաղաքական դիալոգի լավագույն հանգամանը ազգային ժողովն է, որտեղից եկել է։ Ռոբերտ Քոչյանը նստեն ինչ-որ ձևաչափով զրուցեն։ Դա հիմա փակենք այդ տարբերակը, որտեղ այլևս հնարավոր չէ։ Որտեղ եթե հարթակից լսում ենք հայտարարություններ, որոնք ենթադրում են սրան պատժել, նրան պատժել, արդեն պարզում են, որի սարյան մեջ իշքանով է թուրքական արյուն, հայկական, այդ դեպքում քաղաքական դիալոգ չի ստացվում։ Երկրորդ տարբերակ ուժային հանգուցալուծումն է։ Սա այն է, ինչին ձգտում են Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը, բայց ավելի շատ Ռոբերտ Քոչյանը։ Այս գայթակղությանը Նիկոլ Փաշինյանը չպիտի գնա։ Երկրորդ, շատ հեշտ կարող է ուժային ճանապարհով լուծել այդ հարցը։ Իրենք ուզում են մարտի 1-ի աշխարհագրությունը, ժամանակագրությունն ընդլայնել, պայմանական մարտի 1-ի, մարտի 1-ի փայատեր դարձնել նաև Նիկոլ Փաշինյանին, որպեսզի հնարավորինս դիսկրեդիտացվի իշխանությունը։ Սա նույնպես ճանապարհ չէ, երրորդ ճանապարհը, ամենափայլուն ճանապարհն է, բայց իշխանությունը ցավոք սրտի այդ հարցում շատ պասիվ է պահում իրեն։ Սա շատ լուրջ ազդակ է շարժումը Նիկոլ Փաշինյանին, որ իշխանության այս կառուցվածքով ու այս կադրային բազայով ինքը չի կարող լուծել որևէ լուրջ խնդիր։ Թողենք փողոցին հանգիստ։ Ինքը իշխանության կադրային բազան ուժեղացնելու և իշխանության բովանդակություն ուժեղացնելու խնդիր ունի, որպեսզի հիմա երրորդ առաջարկածս ճանապարհը կարողանա լուծի։ Դա երկխոսությունն է հասարակության հետ։ Այսինքն, եթե ակնհայտ խուլիգանական վարքագիծ ունեցող ընդդիմության հետ դիալոգ հնարավոր չէ, ուժային լուծում հնարավոր չէ,
պետք է հասարակությանը գործոն դարձնել եւ հասարակության ճնշման միջոցով բացել ենթադրենք Ֆրանսիայի հրապարակը։ Հասարակությունը չմասնակցելով արդեն ճնշում է։ Ոչ, բայց ինքը ակտիվ նաեւ իշխանության աջակցություն չի հայտնում։ Խորովածի կրակը կարող է հրդեհի պատճառ չդառնալ, բայց անդադ ինքը կրակա, չէ՞, իր շուրջ։ Հիմա նույն բանը Ես շարժումը, տեսեք, ինքը իրենք շատ լավ գիտեն, որ հանրային աջակցություն չունեն։ Իրենք զբաղված են, ինչպես Ռոբերտ Քոչյանն էր ասում, իշխանության քոքը միջև վերջ մաշեցնելով, այսինքն լարվածության օջախ են պահում, հույս ունենալով, որ հասարակությունը ամիսներ հետո ավելի կհիասթափվի իշխանությունից, ավելի կհիասթափվի եւ, ասենք, տարբեր մեթոդներով կարող են խնդիրը լուծել։ Հիմա իշխանությունը, եթե ուզում է իսկապես քաղաքական նորմալ համակարգ ստեղծվի, եթե իշխանությունը իսկապես ուզում է այնպիսին դիմության ձևավորում, որը մի օր կարող է հաղթել իրեն առանց վտանգելու երկրի ճակատագիրը կամ հեռանկարը, պետք է փորձի հասարակության հետ դիալոգով եւ հասարակության սուբյեկտությունը մեծացնելով լուծել Ֆրանսիայի հրապարակի ազատագրման եւ այդ օրակարգի, հարթակին դիմության օրակարգի մարգինալացման խնդիրը։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը այս 4 տարի եղել են Նիկոլ Փաշինյանի իշխանության թթվածինը, կամ այն սարքը, որով թթվածինը ներարկվել իշխանությանը։ Ես առիթից օգտվելով ձեր երթերից Փաշինյանին մի բան կասեմ, որպես մարդ, որի այդ ժամանակին շատ երկար ճանապարհ եմ անցել։ Այդ թթվածին ներարկող ապարատը այլևս խափանված է, փչացած է եւ կարող է այդ թթվածին հակառակ էֆեկտ ունենալ իշխանության համար։ Ես կոչ կանեմ իշխանությանը հասարակության հետ ուղիղ դիալոգի միջոցով հասնել նրան, որ երկրում իսկապես ստեղծվի քաղաքական այնպիսի համակարգ, որի պայմաններում հնարավոր իշխանափոխության պարագայում հասարակությունը չվախենա, որ դարձյալ վերադառնում ենք մի մղձավանջ, որտեղ լինելու են հոկտեմբերի 27-եր ու մարտի 1-եր, սաշիկներ ու 50%-ներ, շմայսներ ու չգիտեմ ինչեր։ Այ ես կոչ կանեմ իշխանությանը հասարակության հետ ակտիվ դիալոգով նախադրյալներ ստեղծել հարթակին դիմության մարգինալացման եւ քաղաքական բնականոն համակարգի ստեղծման համար, որպեսզի հասարակությունը այլևս իշխանափոխությունից վախենա։ Իսկ միութենական պետության միացողների մասին մի կարճ ռեպլիկ էլ այդ մասին ասեմ։ Հարթակի գործիչների մի մասը իմ կարծիքով շատ սուբյեկտիվ ռուսական շպիոն ժամկետանց գործակալներ են։ Իրենք կարող են գնալ, ինտեգրվել անհատապես այդ միությանը։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Ես եմ։ Թիվ 1 ստուդիայում հյուրընկալել ենք դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ քաղաքագետ Սուրեն Սուրենյանցին։ Ձեզ հետ էր Նվարդ Մելիքյանը։